Շնորհակալություն ասենք հանրահավաքականներին։ Հասարակական կարգի պահպանության ծառայությանը հանրահավաքական մեկ ներկայացնել դեղեկատվություն մայրաքաղաքի վարչական տարածքում հասարակական կարգի պահպանության ծառայության գործառույթների շրջանակներում ձեռնարկված միջոցառումների եւ դրանց արդյունքների վերաբերյալ նախորդ ժամանակահատվածի համեմատականով։ Պարոն քաղաքապետ, հայտնում եմ ձեզ, որ հաշվետու ժամանակահատվածում աշխատակազմի հասարակական կարգի պահպանության ծառայությունը իրեն վերապահված լիազորությունների շրջանակներում ձեռնարկված միջոցառումների արդյունքում Երևան քաղաքի վարչական տարածքում քաղաքաշինության, առևտրի եւ ծառայությունների, ինչպես նաեւ կոմունալ տնտեսության ոլորտներում զանցանք թույլ տված անձանց նկատմամբ կազմել է թվով 267 արձանագրություն, որից կառուցապատվող օբյեկտներում շինարարական հրապարակները կազմակերպված չլինելու վերաբերյալ թվով 55, առանց համապատասխան քաղաքաշինական փաստաթղթերի ինքնակամ շինությունների իրականացման թվով 37, ավարտված շենքերը կամ շինությունները առանց շահագործման թույլտվության ձևակերպման շահագործելու վերաբերյալ թվով 1, շենքերը եւ շինությունները ոչ նպատակային նշանակության օգտագործման համար թվով 8, ոչ սահմանված վայրում շինարարական աղբի կուտակման վերաբերյալ թվով 3, ոչ սահմանված տեղում առևտրի իրականացման համար կազմվել է թվով 70 արձանագրություն, առանց համապատասխան թույլտվության ոգելից եւ ալկոհոլային խմիչքների եւ ծխախոտի վաճառքի իրականացման վերաբերյալ կազմվել է թվով 16 արձանագրություն, առևտրի եւ հանրային սննդի օբյեկտները, զվարճանքի շահումով խաղերի վիճակախաղերի կազմակերպման օբյեկտները, խաղատները եւ բաղնիկները առանց թույլտվության ժամը 24:00-ից աշխատացնելու համար թվով 2 արձանագրություն, առանց թույլտվության բացօթյա առևտրու իրականացման վերաբերյալ թվով 5 արձանագրություն, առանց թույլտվության հանրային սննդի կազմակերպման եւ իրացման վերաբերյալ թվով 35 արձանագրություն, առանց թույլտվության սեզոնային հանրային սննդի կազմակերպման վերաբերյալ թվով 32 արձանագրություն, համայնքի ավականու կողմից սահմանված ժամերին լռությունը կամ գիշերային անդորը չպահպանելու համար թվով 3 արձանագրություն։ Միաժամանակ տեղեկացնում եմ, որ կազմակերպվել է մոտ 5 տոննա 534 կիլոգրամ ապրանքատեսական ու առգրավման գործընթաց, թվով 1 միջոցառում իրականացվել է ավան վարչական շրջանի հետ համատեղ։ Ներկայումս իրականացվում են թվով 248 վարչական իրավախախտման փաստերի կապակցությամբ համապատասխան վարչարություններ։ Տեղեկացնում եմ նաև, որ հաշվետու ժամանակահատվածում կազմակերպել եւ իրականացվել են թվով 7 ինքնակամ շինությունների քանդման աշխատանքներ, որոնցից թվով 6-ը ծառայության նախաձեռնությամբ, թվով 1-ը Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի հետ համատեղ։ Անցկացնելով համատական նախորդ ժամանակահատվածի հետ, նշեմ, որ վարչական իրավախախտումների վերաբերյալ կազմած արձանագրությունների թիվը նվազել է 42-ով, իսկ ոչ սահմանված տեղերում առևտրի իրականացման համար կազմակերպված միջոցառումների արդյունքում արգրաված ապրանքատեսական ու քանակը մոտ 2 տոննա 300 կիլոգրամով ավել է նախորդ ժամանակահատվածի հետ համեմատ։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հաջորդը։ Հասարակական կարգի պահպանության ծառայությանը վարչական շրջանների ղեկավարներին հանձնարարական 169 ներկայացնել տեղեկատվություն Երևան քաղաքի վարչական տարածքում առևտրի և ծառայությունների ոլորտում 2024 թվականի հուլիս ամսվա ընթացքում վարչական իրավախախտումների վերաբերյալ կազմված արձանագրությունների, ինչպես նաև նշված իրավախախտումների արձանագրման ուղղությամբ իրականացված վարչարարության մասին ըստ կազման հասցեների և օբյեկտների անվանումների։ Պարոն քաղաքապետ, հայտնում եմ ձեզ, որ 2024 թվականի հուլիս ամսվա ընթացքում առևտրի և ծառայությունների ոլորտում առևտրային սուբյեկտների, մասնավորապես իրավաբանական և ֆիզիկական անձանց կողմից կազմակերպվող գործունեության ընթացքում թույլ տված վարչական իրավախախտման փաստերի կապակցությամբ կազմվել են թվով 274 արձանագրություններ, որոնցից թվով 193-ը աշխատակազմի հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից, իսկ թվով 81-ը վարչական շրջանների կողմից, մասնավորապես թվով 20-ը կենտրոն վարչական շրջանի, թվով 2-ը Աջափնյակ վարչական շրջանի, թվով 30-ը Արաբկիր վարչական շրջանի, թվով 12-ը Շենգավիթ վարչական շրջանի, թվով 7-ը Նոր-Նորք վարչական շրջանի, թվով 5-ը Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի եւ թվով 5-ը Ավան վարչական շրջանի կողմից։ Միաժամանակ տեղեկացնում եմ նաեւ, որ թվով 40 արձանագրություններ կազմվել են հանրային
սեզոնային գործունեությունը առանց համապատասխան թույլտվության կազմակերպելու, թվով 20 ոգելից եւ ալկոհոլային խմիչքների եւ ծխախոտի արտադրանքի վաճառքը առանց թույլտվության իրականացնելու, թվով 5 առանց համապատասխան թույլտվության բացօթյա առևտրի կազմակերպման եւ իրացման, թվով 14 հեղուկ վառելիքի վաճառքն առանց համապատասխան թույլտվության իրականացնելու, թվով 3 առանց համապատասխան թույլտվության սահմանափակման ենթակա ծառայության ոլորտում ընդգրկված օբյեկտի շահագործման, թվով 9 ավտոմեքենաների տեխնիկական սպասարկման և նորացման ծառայության օբյեկտներում տեխնիկական հեղուկների վաճառքը առանց համապատասխան թույլտվության իրականացնելու, թվով 3 ժամը 24:00-ից հետո առանց համապատասխան թույլտվության առևտրային գործունեությունը իրականացնելու, թվով 63 հանրային սննդի կազմակերպումը և իրացումը առանց համապատասխան թույլտվության իրականացնելու, թվով 1 սահմանափակման ենթակա ծառայության օբյեկտի շահագործման, մասնավորապես հեստապարային ակումբի գործունեության իրականացման, թվով 1 սննդամթերքի պիտանելության ժամկետը խախտելու, թվով 10 ոչ սահմանված տեղերում, թվով 105 ոչ սահմանված տեղերում առևտրի իրականացման կամ օրենսդրությամբ սահմանված պահանջների խախտման ծառայություն մատուցելու, թվով 9 լրության կանոնները խախտելու համար, թվով 1 առանց համապատասխան թույլտվության շրջիկ առևտրի կետի միջոցով առևտրային գործունեությունը կազմակերպելու համար։ Նշեմ նաև, որ թվով 52 իրավախախտման փաստերի կապակցությամբ համապատասխան արձանագրություն չի կազմվել, հաշվի առնելով, որ հնարավոր չի եղել ապահովել վարչական իրավախախտման վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքի 255-րդ հոդվածով սահմանված պահանջը։ Տեղեկացնեմ նաև, որ առկա է ամփոփ տեղեկատվություն վերահիշյալ իրավախախտման փաստերի վերաբերյալ, մասնավորապես վարչական իրավախախտում թույլ տված սուբյեկտների, կատարված վարչական իրավախախտման հասցեների և հատվածների, տեսակի, օբյեկտների անվանման և կազմած արձանագրությունների ժամկետների վերաբերյալ, ինչպես նաև վարչական իրավախախտում թույլ տված, սակայն չարձանագրված դեպքերի վերաբերյալ, որի մասին մշակված փաստաթղթային տարբերակը փոխանցվել է ձեր էլեկտրոնային փոստին։ Այսքանով շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գերուզաձան, մի հատ ինձ խնդրում եմ կբացեք պահանջը 255-ի։ 255-ը, պարոն քաղաքապետ, որ գնում ենք, տեղում չենք կարողանում արձանագրենք, ենթադրենք իրավախախտում կատարող անձը չի լինում, չենք կարող հայտնաբերենք, բայց վարույթ ենք անում, ծանոցում ենք անում։ Շատ լավ, ինձ կարծում եմ, պարոն Պետոյան, մի քիչ ձեզ մոտ ինչ-որ թվերը շատ մեղմ, կենտրոնի համար հուլիս ամսին 20 արձանագրությունը դա շատ քիչ է, վստահաբար, և կարծում եմ, մի հատ այդ մասով դուք կարիք ունեք նորից վերանայելու աշխատանքի ծավալները։ Շնորհակալ եմ հաջորդել։